Միասնիկյան 6-32 հասցեի բնակչուհի Մարիամ Լալայանը պատրաստվում է դատական կարգով Վանաձորի համայնքապետարանից պահանջել $4,000 չափով փոխհատուցում բնակարանի վնասի դիմաց։ Կնոջ պնդման խոնավությունից լոգարանի ու ննջասենյակի առաստաղի խարխլման, պատշգամբի փլուզման պատճառը վերին հարկի հարևանուհին է Անժելա Կիրակոսյանը։ Լոռի հեռուստաընկերության թերժգծին զանգահարած տարեց կնոջ խոսքերով Վանաձորի համայնքապետարանը անհայտ հանգամանքներում արդեն 2 տարի է հատկացնում է բնակարանը։ Անժելա Կիրակոսյանին 2 սենյակառուց բնակարանը, այդ 2 սենյակառուց բնակարանը պետքա ապացուցվի, ում նա պատկանում։ Ես գամ իմ միջոցով անեմ, համայնքն արել, այս ջրերը համայնքն արել։ Հիմա ումից են դուք փոխհատուցում պահանջում։ Փոխհատուցում կամ համայնքը կատարի իմ վնասը, կամ թե չէ Անժելա Կիրակոսյանը։ Անժելա Կիրակոսյանը դոկումենտ չունի, համայնքը աննորինական տվել, համայնքն է թող որոշի։ Պահանջել եմ փորձագետ, Տիկին Լալայան փորձագետ չունի, պահանջել եմ հանձնաժողով վնասի հատուցում, հա, ոչ մեկին չի ուղարկել, 2 հոգի ուղարկել են, եկել են, այս նկարները նկարել են, այն էլ հենց օդումը, այն նկարները ես ցույց տամ։ Ինչ։ Սա ինչ նկարա, սա նկար չէ, նկարի մեղ կա, որ կգրեմ ազգային ժողով պատգամավորներին, 131 պատգամավորներին, նոր դատախազություն, արդարադատություն, որտեղ է գտնվում, կոռուպցիա գնում, չկա։ Թեմայի շուրջ պարզաբանումների նպատակով որոշեցինք զրուցել նաև Անժելա Կիրակոսյանի հետ։ Մեր այցելության պահին Տիկին Անժելան տանը չէր։ Հարևանուհու հետ չստացված հարաբերությունների մասին պատմելուց հետո Տիկին Մարիամը ցույց տվեց նաև Վանաձորի քաղաքապետարան ոստիկանություն գրած իր բազմաթիվ դիմումնամակները։ Դիմումների բացասական պատասխաններն էլ առիթ են տվել թեժգծին դիմելու։ Պատալոկներից բռնած ակելա, պոլերից բռնած ջրի միջին գնում է, 2 տարումը դերս չի չորացել, 2 սենյակները լրիվ տուժված են, դրսի պատներ փլվում են, վարչություն եմ գրել, միլպետին եմ գրել, հա, կստուկ ենք Տիկին Լալայան, սպասի, ինչ, կոռուպցիա է գնում, ամբոք է։ Հեռանալիս նկատեցինք նաև Միասնիկյան 6 շենքի բակում առկած ջրագծի վթարը, Տիկին Մարիամի և հարևանուհու պնդմամբ արդեն 2 ամիս է այդ վիճակն է։ Գրում են հարևաններից բռնած, մի 2 անգամ էլ ես եմ ասել, հա, դադարացրու մարդ բեր, ջրմուղից մարդ բեր, հա, սարքի։ Ինչ է ասում։ Ես չեմ, բա, եթե դու համայնքի պետ չես, ես եմ։ 2 ամիս էլ ջուրը այսպես խոսում, հա։ Ինչ, դո 2 էլ 3 էլ, անընդհատ է գնում։ Հերմինե Այվազյան, Կամոց Ատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։